Առաջին դեմքից հաղորդաշարի հյուրն այսօր գյուղատնտեսության նախկին նախարար Շիրակի նախկին մարզպետ Արթուր Խաչատրյանն էր, որը ազգային ժողովի արտահերտ ընտրություններում հոյդա համամասնական ցուցակի 3-րդ համարն էր։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Մեր զրույցի սկզբում ուզում եմ անդրադառնանք կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքի նախագծին, որը ասում եմ, որ ըստ դրա պետք է արկա նախարարությունների 17 թիվը դառնա 12 և այդ 12-ի մեջ է հայտնվել այն նախարարությունը, որը դուք նախկինում գլխավորել եք, գյուղատնտեսության նախարարությունը միանում է տնտեսական զարգացման նախարարությունը, նախարարության ազգային ժողովի կարելի արդեն ասել նախկին փոխոսնակ Արփինե Հովանեսյանը այս լյուրը հայտնելով ասել էր՝ մտածեք ինչու, հասկանաք, իմաց տվեք։ Դուք մտածել եք, թե ինչու է դա եղել, և եթե այո, իմաց տվեք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Իհարկե, հարցը բարձրացնելը շատ կարևոր է։ Նախարարությունների թիվը միգուցե այդքան էլ կարևոր չէ, ավելի կարևոր այն կոնցեպտը, որով առաջնորդվել է նոր ընտրված կառավարություն, նոր ընտրված իշխանությունը։ Ինչ է կառավարությունը անելու, ինչ մոտեցում կա կառավարման վերաբերյալ, կառավարմանը, այսինքն պետք է պետական մասնակցությունը ավելի ակտիվ լինի, պետությունը պետք է ավելի մեծ դեր իր վրա ստանձնի, թե պետությունը պետք է միայն փորձի ստեղծել այսպես կոչված բարենպաստ միջավայր, թողնելով ամեն ինչը մասնավոր հատվածը, որպեսզի բեռը վերցնի իր վրա, այսինքն առաջ մոտեցումը ցաբելու թե ձախ։ Դատելով այս վերջի 6 ամսվա, 7 ամսվա հայտարարություններից և նախընտրականից, իհարկե կարելի ասել, որ գնալու ենք փոքր կառավարման մոդելի, հնարավորինս շատ սեփական աշխնորհումներով և կրճատումներով։ Կրճատումների մասը իհարկե մի քիչ այլ հարց է, դա հույսն եմ կարողանանք ավելի հանգամանալից անդրադառնանք։ Հիմա 17-ից 12, իսկ ինչու 17-ից 12, ինչն է փոխվում։ Ինչու ենք մենք գյուղատնտեսությունը միացնում, ենթադրենք տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությանը, որն է դրա տրամաբանությունը։ Ասեմ, տրամաբանությունը շատ-շատ ժամանակներում միշտ ասվել է, որ մեր այդ ապարատը ուրճացված է և պետք է փորձել հնարավորինս օպտիմալացնել այն։ Այս մի փաստարկը հնչել է անցած բոլոր տարիների ընթացքում, այդպես չէ։ Դե գիտեք, եթե միայն ուրճացված ապարատն է հիմնական մղիճ ուժը, դեպքում կարելի է մշակույթը միասին գյուղատնտեսության և գյուղական մշակույթ զարգացնել։ Հարցը դրանում չի, այսինքն ինչու ենք մենք գյուղատնտեսությունը, որը գեներացնում է մեր համախառն ներքին արտադրանքի 15%-ը, եթե դրան գումարենք նաև գյուղատնտեսական վերամշակում, ապա ևս 10%, այսինքն քառորդը վերամշակ, քառորդը տվող նախարարությունը միավորում տնտեսական զարգացման նախարարության հետ։ Եթե տրամաբանությունը այն է, որ հնա գեներացնող արտադրանք, շակերտավոր արտադրանք տվող նախարարություններն ենք միացնում, այդ դեպքում պետք է միացնել նաև տրանսպորտի և կապի նախարարությունը, էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունը, և սարքել մի հատ սուպեր նախարարություն, որ արտադրանք տվող նախարարություն է կոչում։ Ներողություն, իսկ դուք այս դեպքում չեք նույնացնում գյուղատնտեսության ոլորտ ընդհանրապես գյուղատնտեսության նախարարության հետ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ համանման փաստարկ հնչեց մշակույթի նախարարության պարագայում, երբ որ վարչապետի պաշտոնակատարը ասաց, որ երբ նրանք ահազանգում էին, որ մի կրճատեք նախարարությունը, որովհետև մշակույթը միշտ եղել է հայ ժողովրդի այցեքարտը, նա ասել էր, որ դա շատ վատ ազդակ է, որ դուք նույնականացնում եք ինքն իրեն մշակույթի հետ, ուզում եք փորձարկում անենք 3-ից 5 ամիս, թող գործադուլ անեն, տեսնենք մշակույթի կյանքում ինչ որ բան տեղի կունենա։ Ինչ եք կարծում, եթե գյուղատնտեսության նախարարությունը այսպեսի, այս նույն կերպով արձագանքեր, ինչ կփոխվեր գյուղատնտեսական ոլորտում։ Դուք եթե էքսկուրս կատարենք 25-27 տարի առաջ, ասում են պետական ձեռնարկությունները վատ են աշխատում, դրա համար պետք է պետական ձեռնարկությունները սեփականաշնորենք։ Եվ որպեսզի հիմնավորեն այդ մոտեցումը, ձեռնարկությունները տանում են դիտում սնանկացման, ասում են տեսեք, որևէ բանյանից չի ներկայացնում, և այժմ գնով առնում են։ Մակավլիցը չեմ ուզում ասեմ, հիմա նույնն է կատարվում, բայց կարելի է ցանկացած նախարարության ձեռքից լծակները վերցնել, բյուջեն պակասեցնել, հետո ասել, դե արածները ինչ են։ Այդ մոտեցումով կարող են գնանք, չէ՞, որովհետև եթե գյուղատնտեսության նախարարությունը վաղը փակվի, միևնույն առավոտյան մարդիկ վեր են կենալու, կով են կթելու, մածուն են մերելու, եղանակները իհարկե լավը չի, եթե գանանրիներ կցանեին, կվարեին, բերք կհավաքեին ամրանական աշնանը, դա փոքր կառավարության մոտեցումն է, ինքը ընդհանրապես քաղաքականություն է որոշում և վերջացնում է։ Մյուս խնդիրը, որ դու տալիս ես լծակ, գործիք բյուջե, որպեսզի գյուղատնտեսության նախարարությունը կարողանա էապես ազդել գյուղատնտեսության զարգացման վրա։ Մեզ մոտ հիմա գյուղատնտեսությունը լրիվ բարձրաթիռի վիճակում է, որ նայենք նախորդ տարիներին ինչ է արվել,
գյուղատնտեսության նախարարությունը գնացել է, ենթադրենք Սիմինա Ստավրապոլը, Դանսկոյ Ագրախեմ, ինչ որ մի տեղից տվել են գումար որևէ ընկերությանը, որը կապված է եղել հաստատ այն ժամանակվա իշխանությունների հետ, այդ մարդիկ գնացել են, այդ իմ ասած ռուսական ընկերությունների ցոյնը թանկ գնով առել են, նեժան գնով բերել են, գյուղացիներին են տվել, ու վերջ, այն էլ մասը ստացել, մասը չի ստացել, սալարկային տվել, որ նայում ենք կատարողականը տեսնում ենք, որ շատ ծածր է, որովհետև ոչ մեկը ցալարկա է, ոչ որակից է գոյեղել, ոչ քանակի, ծերմացուների հետ կապված, ստեղից մինչև, չգիտեմ, Համզա Չիման քրեական գործեր կան, եթե տենց փորձենք ձերքից, մարկան ձերքից, նախարարության ձերքից, գործիքա կազմը վերցնենք, որևէ բան չտնանք, իհարկե յուղացենք ասել, որ դու կաս չկաս ինձրանից ինչ օգուտ, կարկոտը խփում է, գալիս ենք, կռվում ենք, բողոքում ենք, մի կետ ինչ-որ մի քանի կոպեկ տալիս եք, կատ մթերող ընկերությունները, կատ մթեր կարտադրող ընկերությունները, գները կցում են, որևէ բան չեք անում, ասում եք, որովհետև ազատ շուկայական հարաբերություն են, գնացեք ինչ ուզում եք արեք, նույնը խաղի մթերմանն է վերաբերում, ես ինչից սկսեցի իմ խոսքը, չէ, մենք ինչ կոնցեպտ ունենք, ինչ մոտեցում ունենք կառավարման, եթե պետքա որևէ բան չտան, գործիքները վերցնենք, հա թող մի քանի նախարարություն մնա վերջանա։ Զուտ գործիքակազմի բացակայությամբ եք մեկնաբանում այն իրավիճակը, որը այս օրերին հնչեցնում են օպտիմալացման կողմնակիցները, այն է, որ այդ նախարարություններում, ծիգերում, պոհակներում, անհասկանալի ռազմավարություններ մշակող տարբեր հիմնարկներում և այլն հազարավոր մարդիկ պարզապես պարապ-սարապ նստած հսկայական աշխատավարձեր են ստանում, իհարկե ոչ բոլորը, ասված էր այն լրատվամիջոցում, որը իշխանական լրատվամիջոց է, այսպես ասենք, բայց խոսքը հսկայական թվով մարդկանց մասին է և իհարկե ասում ենք սոցիալական հետևանքներ կունենա, բայց այնուամենայնիվ առաջին նախարարությունների քանակը մեկը և մյուսը ցիգեր պոակները, ցիգերը իշխանի մեջ էր այնուամենայնիվ, հա, բայց պետքա տարբերակենք, որովհետև նախարարությունների մեջ նախարարության աշխատողները հսկայական աշխատավարձեր չեն ստանում, համեմատաբար բարձր աշխատավարձեր ստանում էին, ասենք, ցիգերի աշխատողները, որոնք եթե ես չեմ սխալում, համաշխարհային բանկից եկած գումարներին, ասենք, այդ ցիգերը նախարարության աշխատակազմ չեն եղել, նրանք որոշակի ծրագիր իրականացնող գրասենյակներ են եղել, հիմա դանք միավորենք նախարարություններին, կարելի է քննարկել, հիմա դոնորը իր գումարը տալիս է, ասում է, ես գրասենյակ եմ սարքում, որպեսզի գրասենյակը կառավարի իմ այդ միջոցները, եթե դոնորը համաձայնում է, որ նախարարության աշխատակազմը կառավարի գումարները, թող կառավարի, այդ շատ բան չեմ տեսնում, այն որ նախարարության նախարարի աշխատավարձը 3 անգամ ավելի քիչ էր, 2 անգամ, 2.5 անգամ ավելի քիչ էր, քան թե նախարարության կազմում, չակերտավոր կազմում գործող հիմնադրամի տնօրենի աշխատավարձը, դա իհարկե աբսուրդ էր, բայց ոչ թե նրա աշխատավարձն էր, բարձր նախարարի աշխատավարձն էր ցածր, որովհետև թե նախարարը ստանում է 570 000 դրամ աշխատավարձ, ընդունենք, որ դա մեղմ ասած տրամաբանական չի, այդքան էր աշխատավարձը նախարարի, այո, մաքուր, առանց պրեմիաների, գոնե մերը, չնայած նախարարություն կար, որը ավելի շատ է ստանում, շատ ավելի շատ է ստանում, եթե այդ հարցը բարձրացեցի կառավարությունում, ասացին դա պատմականորեն այդպես է ձևավորվել, ամեն դեպքում հիմա տեսեք գյուղատնտեսությունը, չէ, աշխարհում որևէ նորմալ երկիր չկա, որտեղ գյուղատնտեսության նախարարություն չլինի, նույն Միացյալ Նահանգներում, չէ, USDA-ի հզորագույն կառույցն է, Եվրոմիության երկրներ ունեն, բոլորը ունեն գյուղատնտեսության նախարարություններ, նույն գյուղատնտեսության և պարենի և այլն, բայց գյուղատնտեսությունն է հիմքը, Վրաստանում գյուղատնտեսության և բնապահպանության, բայց ոչ թե գյուղատնտեսությունն են կպցրել բնապահպանությանը, այլ բնապահպանությունն են կպցրել նախարարությանը, ԱՊՀ երկրներում բոլորը ունեն գյուղատնտեսության նախարարություններ, այսինքն հիմար չեն, չէ, այդ մարդիկ մտածել են, գյուղատնտեսությունը կարևորել են, գյուղատնտեսությունը ինքը մենակ բիզնես չի, դա կենսակերպի խնդիր է, որտեղ եթե մարդը գյուղատնտեսությամբ չի զբաղվում այդ հողիվն, ինքը դուրս է գալիս, հիմա ընդդիմախոսները կամ կառավարության շատ, ուրեմն այդ բարեփոխումների ջատագովներն ասում են, պարտադիր չի, որ մարդը գյուղում միայն հող մշակի, լիովին համաձայնը, որովհետև գյուղում ինչ է, ասկան ավելցուկ ունեն գյուղատնտեսության մեջ, 3 հոգի 5 կով են կտ, 5 հոգի 3 կով են կտում, կամ մի ամբողջ ընտանիք, չգիտեմ, 5000 քառակուսի մետր, կես հեկտար վայելահող է մշակում. Գյուղատնտեսությունը այս կառավարության գերակայություններից մեկն է, չէ, եթե չեմ սխալվում։ Այո, եւ առաջին տարբերակը մշակվեց, ազգային առաջին տարբերակը մշակվեց, մենք բավականին մարամասն ծրագիր ենք ներկայացրել մեր նախարարությունը։ Հիմա ինքը դարձավ քաղաքական փաստաթուղթ, ինչ պատճառով չեմ ուզում ասեմ, բայց բավականաչափ կոնկրետ ուղղություններով, այսինքն պետությունը ինչպես պետք է զարգացնի գյուղատնտեսությունը։
Եվ ինչ դեր պետք է իրավրաստանձն, որտեղ վելի եմ ասում, հողը սեփականա շնորհելով, մենք գլխից էլ բրցան գլխացավեցին։ Պարոն Խաչատրյան, արդյոք այս փոփոխությունների մեջ կա նաև սուբյեկտիվ գործոն։ Տեսեք, ես նախ սկսեմ էլի գյուղատնտեսության նախարարությունից, ինչպես են արձագանքել ոլորտի ներկայացուցիչ հասարակական կազմակերպությունը, մի մեջբերում անեմ, ֆերմերային շարժում, գյուղացիա, գյուղատնտեսական հասարակական կազմակերպության նախագահ Սարգիս Սեթրակյանն էր ասել, որ այսպիսի նախարարությունը մեզ պետք չի տարիներ շարունակ, ըստ նրա ինքը դա ասել է, բայց դա իհարկե ըստ նրա չի նշանակում, որ այն պետք է փակել, պետք է ուղղակի փոխել նախարարի հետ մինչև վարչության պետ։ Իդեպ ինքը ասում էր, որ վերջին տարիներին բերում էին նախարարներ, որոնք մեկը մյուսից բետար անգրագետ էին գյուղատնտեսությունից, բան չէին հասկանում։ Գիտեք, եթե մարդ իրավիճակով ֆերմերային շարժում է դնում, դեռ չի նշանակում, որ ինքը ֆերմեր է ներկայացնում։ Կամ ընդհանրապես Սարգսյան Սեդրակ, հա, ասեցիք։ Ուտենց երկու հոգի մարդ ունեն, որոնք Սարգիս Սեթրակյան։ Հա, Սարգիս Սեթրակյան։ Լավ, մենք ֆերմերային շարժում ենք, թող ասիրա շարժման մեջ քանի հոգի մարդ կա։ Գեղեցիկ անուն կցելը դեռ չի նշանակում, որ դու գեղեցիկ եւ կարեւոր մարդ ես։ Անգրագետ են, դա չեմ ուզում այդ գրեկաբանության մեջ մտնենք, իր անգրագիտությունն էլ որևէ մեկը դեռ չի ստուգել, եւ էլիտենց մի օքի էլ կար, որը բավական իր պրոգնոզների հետևանքով այս տարի հազարավոր գյուղացիներ չկարողացան գարնան իրենց կարտոֆիլը վաճառեն։ Ամեն դեպքում գյուղատնտեսության համար եմ ասում, գյուղատնտեսության նախարարությունից ակնկալիքները պետք է վերանայել եւ գործիքակազմ տալ, որովհետեւ մեկը նախարարություն կա թե չկա, առավոտյան գյուղնաստատը վերականալու կովին կթելու է։ Նույն տրամաբանությամբ թե տրանսպորտի նախարարություն չլինի, չգնեմ, ուստա ունիկը Գյումրիից Երևան 2000 դրամով մարդ է բերելու իր տաքսիում, 4 հոգի հավաքվել են, 2000 դրամ վերցնել են, բերելու են, դենց որ մտածենք տրանսպորտի նախարարություններ մեզ պետք չի։ Իտեմ ձեզ համար հասկանալի է, թե էներգետիկայի նախարարությունը ինչ է միանում տարածքային կառավարման նախարարությանը։ Ոչ, որևէ լեմ ասում, մեխանիկորեն ամեն ինչ կարելի է մտցնել, պետք է հասկանալ, թե այդ միավորումներով դու ինչ սիներգետիկ լուծումների ես գալիս։ Այստեղ այնուամենայնիվ անհատական գործոն, տեսեք, վերածվելու առաջին փոխվարչապետի ինստիտուտը, ժամանակին երբ այն ստեղծվեց, ասվում էր, որ սա արվում է հատուկ Կարեն Կարապետյանի համար, հիմա ըստ էության առաջին փոխվարչապետի պաշտոնը զբաղեցնողը դառնալու է ազգային ժողովի նախագահ, և այս պաշտոնը լուծարվում է, այս անհատական կադրերի, կադրային նստարանի կարճ լինելու հանգամանքը կարող է նաև գործոն լինի այս բոլոր փոխվարչապետի։ Ինչ որ բանա վարկածանի վարկածների դաշտ են գնում, հələ որ հիմնավորումներ չի, հա, հիմնավորում, քանի որ չկա վարկածների դաշտը, մի վարկածը, որը գոյություն ունելու իրավունք ունի, բայց այն որ մեր մոտ շատ հաճախ պաշտոնները ստեղծում են, որ որոշակի անձանց կարիքները բավարարենք, դա իհարկե փաստ է, ցավոք սրտի ոչ դրական երևույթ է եղել, բայց եթե մենք կառավարության բարեփոխումների մասին ենք խոսում, ավելի ճիշտ կներ այսօր այդ սուպեր վարչապետական համակարգին անդրադառնանք, որովհետև երբ ունենք ընտրությունների արդյունքում մենք գերկենտրոնացված քաղաքական իշխանություն, երբ մի քաղաքական ուժ ունի շատ մեծ ներկայություն, սամնադրական մեծամասնություն ազգային ժողովում, երբ նախագահ ինստիտուտը դեռ մինչև վերջ կայացած չի, երբ դատական իշխանությունը պարբերաբար քննադատությունների, առանց այդ էլ վստահություն շատ չեր ներշնչում, հիմա պարբերաբար քննադատությունների է ենթարկվում գործադիր իշխանությունների կողմից, այն պարագայում, երբ քաղաքացիական կազմակերպությունը, քաղաքացիական հասարակությունները բավականին ակտիվ ընդդիմադիր կեցվածք ունեին նախորդ իշխանություններին, հիմա իրենք էլ ազգային ժողովում են իշխող քաղաքական մեծ մասը, բայց այն բարձրաձայն խոսողները մեծ մասը հիմա ազգային ժողովում է, կամ կառավարման համակարգում, կամ այո, բայց քան ընդդիմություն չի, այս դեպքում արդեն սանել, եթե մենք գումարում ենք, որ թե ոստիկանությունը, թե ազգային անվտանգության ծառայությունը վարչապետի անմիջական ենթակայության տակ է, մենք ունենում ենք իշխանության գերկենտրոնացում, ինչը ռիսկային է թե երկրի համար, թե իշխանության համար, այսինքն եթե կառավարման համակարգի բարեփոխումների մասին պետք է խոսենք, ավելի լավ է դրանից սկսենք խոսենք, հետո կառավարությունը ձևավորվեր, հետո տեսնեին ոլորտային նախարարությունը պետք է միավորել, պետք չի միավորել, մեխանիկոյն ամեն ինչ կարելի է միավորել, բայց ես ուելի ուզում եմ վկայակոչել Նիկոլ Փաշինյանին, որը Վանաձորում լրագրողների հետ զրույցի ընթացքում ասաց, որ ես ընդրաշավի ընթացքում խոսել եմ այս ծրագրի մասին, եւ իր ստացած ձայները ստրա նաեւ մանդատ է, որ ինքը կարող է իրականացնել
հասկել այս փոփոխությունները։ Նիկոլ Փաշինյանը բացահայտ ճշմարտություն է ասում։ Մարդը խոսել է, ասել է, իր օգնականները խոսել են, խորհրդականները խոսել են, դժվար լուծ ժամանակ դժվար ցանր որոշումների մասին խոսել են։ Ոչ պոպուլյար խոսել են, մարդիկ քվեարկել են, բայց դա չի նշանակում, որ բոլորը պետք է համաձայնվեն։ Մենք ընդդիմություն ենք արտախորհրդանական ընդդիմություն, մենք դրա մասին խոսում ենք, բացաձայնում ենք։ Հիմա նման իրավիճակ մենք 91 թվականներն ենք ունեցել, ավելի մեծ վստահության քվե ստացել անժամանակվա նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, հետագայում տեսանք ինչ եղավ։ Այո, ես առանձին կուզենայի խոսենք Սփյուռքի նախարարության հետ կատարվողի մասին, քանի որ դաշնակցությունը առանձին հայտարարությամբ անդրադարձավ հենց Սփյուռքի նախարարությանը, հասկանալի է դրդապատճառները, մի կուսակցություն է, որի զգալի մասը նաև Սփյուռքում է։ Դաշնակցությունը միակ կուսակցությունն է, որը ներկայացնում ունի այնտեղ, որտեղ կա հայ։ Միակ կուսակցությունը։ Ոչ ռամկավարները, ոչ ընչակյանները։ Եթե դուք ինձ Ջավախքում ռամկավար ցույց տաք կամ Արցախում ընչակյան ցույց տաք, ես ձեզ շատ երախտապարտ կլինեմ։ Շատ լավ, հիմա Սփյուռքի նախարարությունը գոնե այս առաջին ծրագրով վերածվում է, լուծարվում է իր գործառույթները կատարելու արտգործ նախարարություն, հա՞։ Կարծում եք, ես լսել եմ, որ տարբեր վերջերս Սփյուռքի նախարարի պաշտոնակատարը ասաց, որ գուցե հնարավոր է փոփոխություններ, դեռ վերջնական, դեռ հայտնի չի, թե ինչ է լինելու, գոնե նախնական այն տարբերակով, որը սպրդել է արտահոսք է եղել մամուլ, դեռևս խոսքը լուծարման մասին է, եթե գյուղատնտեսության նախարարությունն է միացվում է, ապա այս դեպքում գոնե նախնական ծրագիրը այսպիսին է, հիմա չգիտենք ինչ կլինի։ Տեսեք, այս գոնե այս լուծման կողմնակիցները ցույց են պնդում են, որ դա մեկ անձի համար ստեղծված նախարարություն էր, եւ այս անցած տարիների գործառույթը ցույց է տվել, որ այն չունի այնպիսի մի գործառույթ, որ հնարավոր կլիներ առանց իրեն իրականացնել։ Ձեր կարծիքով այդպես է։ Էլի հայեցակարգային մոտեցում է, ասկա մենք ինչ ենք ուզում այդ նախարարությունից, եւ ընդհանրապես մենք Հայաստանացլով ինչ ենք հասկանում։ Եթե մենք Հայաստանացլով հասկանում ենք հայաստանցիների պետություն, մի գուցե Սփյուռքի նախարարություն պետք չի։ Եթե մենք Հայաստանացլով հասկանում ենք հայերի եւ նաեւ Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների իհարկե, բայց խոշոր հաշվով նաեւ դրսում ապրող հայերի հայրենիք, այդ դեպքում մեզ պետք է ունենալ կապող օղակ Հայաստանի եւ դրսում ապրող հայերի միջև։ Հիմա սովետական միության ժամանակ կար, չէ՞, Սփյուռքի այդ մշակութային կապերի միություն։ Աուքս, այսպես։ Աուքս, մի քիչ ներքևոր կային։ Եվ այդ աուքսի նպատակը ի՞նչ էր։ Սովետական ռոպագանդան Սփյուռքում եւ հակադաշնակցական ռոպագանդան նույն Սփյուռքում։ Հակադաշնակցականություն, չգիտեմ, Կիլիկիա կաթողիկոսանի Վարկաբեկում եւ այլն։ Հիմա այդ ամեն ինչը փոխվեց, քանդվեց, բայց նոր իմաստ այդ կառույցին չտրվեց։ Ինչ ենք մենք ուզում, որ այդ կառույցան, իմ կարծիքով ճիշտն էր, որ դա կոչեր Սփյուռքի եւ հայրենադարձության նախարարություն, եւ նպատակը լիներ հայրենադարձություն կազմակերպելը, որովհետեւ այս դեմոգրաֆիական իրավիճակը որ շարունակվի, մի քանի տարի հետո որևէ նախարարության կարիք չեն կունենա։ Այս խնդիրը պետք է դնել, եւ ասել այդ խնդիրը դու պետք է լուծես։ Հիմա եթե ճիշտ խնդիր չես դնում կամ ճիշտ խնդիր դնում ես, չեն կարողանում լուծել, դա չի նշանակում մեխանիզմը պետք է կտրել։ Որովհետև եթե դա, տեսեք, դնել արտգործ նախարարության կազմում մի քիչ ռիսկային է, որովհետև դու աշխատում ես համայնքների հետ, եւ ԱԳՆ-ն եթե աշխատի համայնքների հետ, այդտեղ կարող է մի քիչ դիվանագիտական խնդիրներ առաջանան։ Եթե դու միավորում ես փոխվարչապետերից մեկի աշխատակազմի մեջ, եւ եթե ինչքանս հասկան կլինեն Ավինյանը եւ Գրիգորյանը, երկուսն էլ զբաղվել են տնտեսական քաղաքականությամբ։ Բայց այդ տնտեսական քաղաքականությամբ զբաղվող մարդկանց 10 ասես նաև Սփյուռքի հարցերով զբաղվի, կամ Սփյուռքից գանդիմեն ասեն, հա, հեսա մի քիչ զբաղված եմ, ռոբլեմ է լինելու, այսինքն պետք է ուժեղ կառույց, որը կապի Հայաստանը եւ Սփյուռքը, եւ Սփյուռքից կարողանա կազմակերպել ներգաղ դեպի Հայաստան, պետք եղա ժամանակ նաեւ օգնել Սփյուռքի կառույցներին, մշակութային խնդիրներ կան, կրթական խնդիրներ կան եւ այլն, հա, բայց միանգամից կտրել, տարալուծել ճիշտ չի։ Տեսեք, դուք ասացիք Սփյուռքի եւ հայրենադարձության նախարարություն, այս դա իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է։ Դա միայն ձեր կարծիքը չի, ես էլի եմ լսել այնպիսի կա առաջարկներ, օրինակ Երուսաղեմի հայոց պատրիարքանի դիվանապետ Հովհան Բաղդասարյանն էր մոտավորապես նույնը ասել, որ պետք է ոչ թե լուծարել, այլ ընդլայնել գործառույթները, բայց արդյոք մեր արկա ծավալները կարող են առիթը խոսելու հայրենադարձության եւ ըստ այդմ նաեւ այն համակարգող ինչ որ կերպ օժանդակող նախարարության անհրաժեշտության մասին։ Տեսեք,
Երբ սիրական պրոբլեմը սկսեց, ես այն կարծում եմ, որ դա մեզ համար մեծ հնարավորություն է կազմակերպել մարդկանց ներգաղ Հայաստան, որովհետև ժամանակի ընթացքում թե սիրական գաղութը, թե լիբանանյան գաղութը, թե պարսկականը գնում են դեպի Ամերիկա, Եվրոպա, Ավստրալիա, Կանադա։ Ես վերջերս Պարսկաստանում էի, մարդիկ ասում են, խեր տեսնի Թրամփը, որովհետև կասեցրեց արտագաղթը, եւ հիմա համենք չի քանդվում շատ արագացքը, պետք է կարողանանք այդ մարդկանց բերել Հայաստան։ 2-սերունդ, 3-սերունդ, 2-3 սերունդ հետո ցաքումով հայերի այդ հոգեբանական կապը նույնականացում է Հայաստանի հետ, հայերի հետ, գնալով թուլանում է։ Ես միշտ այդ օրինակն եմ բերում, Ռադանովիչը ամերիկացի է, թե սերմը։ Հիմա ցաքումով միգուցե սերբ է, բայց մարդը ամերիկացի է, կամ Ֆրանկ Պալոնը իտալացի է, թե ամերիկացի է, որովհետև դու կապը գնալով կտրում ես, դա մոտ պետք կարողանաս մարդկանց բերես Հայաստան։ Նույն ինչ որ անում է Իսրայելը, հավանաբար Երուսաղեմի պատրիարքանի ու նշեցիք ներողություն պատրիարքանի դիվանապետը, դիվանապետ հավանաբար դա է ասում, որովհետև երբ պրոբլեմ եղավ Եթովպիայում, իսրայելցիք այդ մարդկանց հավաքեցին, բերեցին Իսրայել, հավաքեցին հրեաներին Եթովպիայից, բերեցին Իսրայել, եւ մեր Սփյուռքի նախարարությունը դանով նաեւ պետք է զբաղվի, այսինքն պետք է խնդիր դնես իր առաջ, խնդիր չես դնում, դարձնում ես զուտ ինչ որ, չգնեմ, հայցակ արողակարքային նախարարություն, դու ասում ես լավ չի աշխատում, եկեք կտրենք։ Ելնի ասում, ցանկացած բան կարելի է կտրել, ցանկացած բան կարելի է միավորել։ Մշակույթը մի որ միավորենք տնտեսական զարգացման նախարարության հետ, կունենանք պրոլետ կուլտ։ Պարոն Խաչատրյան, մեր զրույցի վերջին հատվածում ես առաջարկում եմ անդրադառնալ այն պատճառներին, թե ինչու դաշնակցությունը հայտնվեց արտարխորհրդարանական ընդդիմության կարգավիճակում, իդեպ սա բացառությամբ այն շրջանը, երբ որ նախագահի հրամանագրով դաշնակցությունը կասեցված էր, մեր նորագույն պատմության մեջ առաջին անգամ է, որ դաշնակցությունը չի լինելու խորհրդարանում։ Հիմա Հոյդան դա այս կապակցությամբ տարածել է հայտարարություն, և ես կուզեի հետաքրքիր իմանալ, թե ցուցակի երրորդ համարը ինչ է կարծում այս պարտության պատճառների մասին։ Օրինակ, մի քանի մեջբերում անեմ այդ հայտարարությունից, այն էր, որ գաղափարի և ծրագրի փոխարեն անհատ արժևորվեց, ներքին թշնամու կերպարի վրա ընտրության մասնակիցների միստվար զանգված ընկերոնացած էր, արտաքին և ներքին վտանգների հանդեպ առկա անհոգությունը, և դաշնակցության մոտեցումների անընկալելիությունը ժողովրդի մեծամասնության կողմից քաղաքական օրակարգում արցախյան գործոստնի պաշաճորեն չկարևորվել է։ Նախ այս պատճառների շարքից այդ անընկալելիության, ինչու դուք անընկալելի դարձաք հանրության համար։ Ես գերագույն մամնի հայտարարությունը մեկնաբանելու իրավունք ունեմ, կարող եմ իմ կարծիքը հայտնեմ, որ ասում են, երբ խոսում են հրանոթները, ուսաների ձայնը չի լսում կամ ուսաները լռում են, այստեղ տեղի ունեցավ փոփոխություն, եկավ նոր քաղաքական ուժ, եւ նոր քաղաքական ուժը այս ընտրությունների ժամանակ հիմնական թիրախ դարձրեց նախորդ ուժին, հանրապետականների հետ այդ մենամարտ անընդհատ կար փոխադարձ, իհարկե ինչ ասես ասում էին, մյուս քաղաքական ուժերի ինտրապայքարը ինչ որ չափով իհարկե ստվերվեց, բարձր էմոցիոնալ ֆոնի վրա մենք չկարողացանք մեր խոսքը տեսելի դարձնել ընտրողների լայն շրջանակներին, որովհետև եթե ասում են, լավ, ինչ ասեցիր, որ դու համաձայն չէիր, ուղղակի մարդիկ չեն լսեն, ոչ էլ լավ, իսկ Փաշինյանը ինչ ասեց, որ դու համաձայն էիր, էլի շատ չեն լսել, ստեղ ուղղակի կանխավ կանխորոշված ընտրությունների արդյունքներին, պարզ է տեղ ունեցել փոփոխություն, եւ այն իշխան ուժը, որը առաջնորդել հեղափոխությունը, ինքը ստացել է ձայների բացարձակ մեծամասնությունը, այսինքն մենք կորցրեցինք մեր ձայների շուրջ 50%-ը, ԲԿ-ն կորցրեց ձայների կարծոմոտ 70%-ը, հարաբերական եմ ասեմ, ընդհանրապես չեմ ուզում խոսեմ, նոր քաղաքական ուժերը դեռ չհասցեցին էական ձայն ավակել, ու սովոր Հայաստանի մասին չեմ ուզում խոսեմ, թող ժամանակ անցնի, հասկանանք այդ կուսակցությունը ինչը ուզում անի, բայց իրավիճակը պարզ է, ընտրություններից առաջ ամերիկյան հանրապետական ինստիտուտը մի հետարքիր ուսումնասիրություններ արել, դա է ներկայացնում, եւ իրանք էլ են ցույց տալիս, որ նման իրավիճակ, որ այսօր մենք ունենք Հայաստանում, շատ նման էր 2004 թվին Վրաստանում վարդերի հեղափոխությունից հետո եղած իրավիճակին, տարբեր հասկան էմոցիոնալ ֆոն էր, նա մարդկանց հիմնական մղիճուժը էմոցիաներ, էյֆորիաներ էր, ոչ թե սառը դատողություններն էին։ Տեսեք, գործոնների շարքում դուք չհիշատակեցիք մի հանգամանք, որը ըստ վերլուծաբանների կարող է էական դեր խաղացած լինի, հա, դա դաշնակցության
այսպես ասած դիրքորոշումների որոշակի փոփոխելություններ, հա, ես մասնավորեցնեմ ինչ նկատի ունեմ, նախ կողմ փաստորեն արտահայտվեցիք Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետի պաշտոնավարման կողմը քվեարկել ձեր խմբակցությունը։ Ապրիլի 17-ին, երբ որ արդեն ծավալվեր էր այս շարժումը, Հոյդաբյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը հայտարարեց, որ Փաշինյանի գործողությունները ապօրինի են։ Մեկ շաբաթ անց դաշնակցությունը լքեց Սերժ Սարգսյանին, այսպես ասած, և մաս կազմեց Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, նաև դուք ստանձնեցիք նախարարի պաշտոնը։ Հոկտեմբերին դաշնակցությունը, այսպես ասած, աջակցեց այն նախաձեռնությանը, որին կառավարությունը դեմ էր, որի հետևանքով նաև դուք կորցրեցիք պաշտոնը։ Արդյոք և հեռացվեց դաշնակցությունը կառավարությունից։ Արդյոք այդ դիրքորոշումների այս փոփոխությունը չէր կարող ազդեցություն ունենալ ընտրողների տրամադրության վրա։ Ես հակարդաց քրոնոլոգիական կամ հոկտեմբերի 2-ին Գերագույն Մարմին հայտարարություն տարածեց, որ նախարարներին հետ է կանչում։ Հետո արդեն տեղ եղավ վարչապետի այդ հայտարարությունը, որ ինքը մարդկանց աշխատանքից ազատումը փողոցում վարչապետն իհարկե նախարարին աշխատանքից իհարկե, որովհետև ես դրանից առաջ շուտ մի ամիս որեկան 14 ժամ հիմնարկում եմ եղել, ինչի՞ ասում մի ամիս, որովհետև առանց շաբաթ կիրակի եղել եմ հիմնարկում, 2 օր մնացել եմ գիշեր եմ հիմնարկում, 2 անգամ վարաբաղ եմ գնացել, 2 անգամ Տավուշ եմ գնացել եւ այլն, լավ, այսինքն թե ես, թե Արցեք Մինասյանը, կարծեմ նաև, ինչպես կառավարության մյուս անդամները, ամենայն պատասխանատվությամբ, նվիրվածությամբ աշխատում են կառավարության ծրագիրն իրականացնելու համար, եկիր անցնում պայելու համար մինչև հերթական ընտրությունները։ Ամեն դեպքում վարչապետ նախար հեռացնելու իրավունք չունի, իրավունք ունի ներկայացնել առաջարկություն, ուրիշ բան, որ ամբողջին դա ավելի հարմանեց, ամբողջը պահանջում էր։ Նույն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, որ պնդում եք, որ ավելի շատ հիմա այլևս ընդդիմադիր չեն, հենց իրենք էին նշել, որ էլի կան դեպքեր, երբ որ վարչապետը, այսպես ասած, յուրացնում է նախագահի լիազորությունները, եւ այս դեպքում, երբ ասենք Պարքևի ներկայացնելու դեպքում, այսինքն այդ դիտարկումը շարունակի։ Դեստեղ անհատականությունների խնդիր կան, ուժեղ վարչապետ, դեռ նախագահ, որը իրան չի դրսևորել, և կա նաև ինստիտուցիոնալ խնդիր պարտականությունների բաժանման հետ կապված։ Հիմա ինչ տեղի ունեցավ հոկտեմբեր 2-ին, իրականում ինչ էր այդ հարցը, երեք շաբթի էր դա, դեռ ուրբաթ օրվանից քննարկում է պետա իրավական հանձնաժողովում, և ելք դաշինքի ներկայացուցիչ Էդմոն Մարուկյանը այդ քննարկումներին մասնակցում էր, որևէ պայթյուն դա չէր կարող կանխատեսել, այսինքն ինչ էին անում, որ եթե կա պատճառ, որով ազգային ժողովը չի կարողանում հավաքվի, այդ 7 օրվա ժամկետը հարգելի ամուրում, ասկան եթե տեղ ունեցավ ընդհանրենք ինչ երկաշարժ եւ 7 օր չկարողացավ ազգային ժողովը հավաքվի, դան պետք է լուծարես, կվերանա այդ բանը, արքե խոչընդոտո գործումը կհավաքվի, ինքը էական շատ լուրջ մի եսեմ ինչ էլ չէր, ուրիշ խնդիր է, որ դա ներկայացվեց որպես հակաղափոխության փորձ եւ այլն եւ այլն, այսինքն կար կառավարություն կամ կառավարության գործընկեր, եթե դու կա մեկ այդ որոշակի ինչ որ հարցում համաձայն չես, չպետք արդ այդես քո անհամաձայնությունը, դենց երկրներ կան, որտեղ բոլորը մի կարծիք ունեն, Հյուսիսային Կորեա, լավ, Կենտրոնական Ասիա, Հյուսիսային Կորեա, Վենեսուելա, շառնակեմ, շատ են, հասկանալի, դենց կուսակցություններ կան, որտեղ բոլորը մտածում են ինչպես իրենց քաղաքական առաջնորդը, այսինքն դու ունես քո կարծիքը հարտահայտելու իրավունք, չէ՞, վերջ-վերջո այս ամենը ինչ ինչ որ տեղ ունեցավ, նաև ժողովրդավարության պակասից էր գալիս, հիմա մենք այո աջակցեցինք հեղափոխությանը, մենք ասենք, որ մենք սա տեսնում ենք որպես նոր էջ է բացվում և պետք է կարողանանք ձեռքբերումները, պետք է կարողանանք օգտագործել այս հնարավորությունը, նույն Վրաստանի օրինակը, որ ես բերեցի, չէ, Վարդերի հեղափոխությունից հետո Վրաստանը բավականաչափ առաջ գնաց, տնտեսական զարգացում եղավ, քաղաքական համակարգը զարգացավ, բայց մարդիկ տարած գործեցին, հիմա մենք ուզում ենք, որ հաջողությունները բազմապատկենք, բայց այդ ձախողումները, որը Վրաստանը ունեցավ, դա բացառենք, և Արցախի մասին հայտարարությունը նաև դա էր ասում, այսինքն իրավունք ունի մարդ կարծիք հայտնելու, եւ եթե կարծիք հայտնել դառնում է հակահեղափոխություն, դա արդեն ներողություն, իրավունք ունի կարծիք հայտնել, բայց տեսեք, հիմա այդ նույն հայտարարության մեջ Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի չէ կարծում արդյոք, որ վիրավորանք է այն ընտրողների հասցեին, որոնք քվեարկել են Նիկոլ Փաշինյանի օգտին, իսկ նրանց թիվը մոտ 800,000 է, երբ որ այսպիսի որակում է հնչում, հա, որ ձևավորվում է ազգային ժողով առանց հստակ գաղափարական և ազգային դիմագծի։
Գաղափարական գաղափարախոսություն է, թե դուք ասեք ինչ գաղափարախոսություն են դավանում ազգային ժողովը անցած քաղաքական ուժերը, ես միգուցե կարծիքս փոխեմ։ Բայց իրոք, եթե մարդկանց թուղթ ու գրիչ տաս, դուրս գանք փողոց թուղթ ու գրիչ տաս, առաջի պատած մարդուն ասես, դե մի հատ գրի այն գաղափարախոսությունը, որին դավանում են անցած քաղաքական ուժերը, տեսնենք ինչ կգրեն։ Կամ այդ 100 հոգու որ տաս, այդ 100 հոգին դրածները կհամապատասխան իրար հետ նույնականանան, թե չէ։ Այսինքն իրոք խնդիր կա, այսինքն ինչ գաղափարախոսություն են դավանում, ինչ մոտեցում կա Արցախի արձում։ Այսինքն ասել, որ Արցախի ճակատագիրը որոշվելու է Արցախի ժողովրդի կողմից, իմ համար հասկանալի չի։ Պատկերացնենք մի հատ հիպոթետիկ իրավիճակ, որ Ղարաբաղցիք ասեն, չէ, մենք ուզում ենք մնանք Ադրբեջանի կազմում։ Աբսուրդ իրավիճակ է, չէ՞։ Անհավանական։ Լավ, ասենք շիզոֆրենիայի աստիճան, չէ՞։ Բայց եթե ասեն, հա, ինչ պետք է անենք։ Պետք է ասենք, հա, հաչելավ, թող տենց լինի։ Դա իրանց որոշումը կլինի, եթե իսկ դե գիտեք ինչ կա, իսկ եթե անկած լորեցիք էլ մի օր էլեմ ասում, մի աբսուրդ մտածում են դա, ասեն, չէ, մենք վրացնանի հետ ենք ուզում, որովհետև լորեցիները մի 100 տարի, 120 տարի առաջ իրանց համար քաղաքը Թիֆլիսն էր։ Վաղամերի կիրավաբան Վլադիմիր Նազարյանը սախելագարության կանխավարկած կարդ։ Բայց մենք ինչ ենք ասում, ասենք, մենք ասում ենք, որ մեզ համար չկա Ղարաբաղի արձ, կա Հայաստանի Ղարաբաղյան հատվածի արձ։ Եվ Հայաստանն է որոշում Ղարաբաղի ճակատագիրը, եւ ոչ թե Հայաստանի մի հատվածն է որոշում։ Նույն հաջողությամբ պենեմ ասեմ, կարող ենք ասենք, որ Հայաստանի մարզը դուք որոշեք ուր եք ուզում գնաք, ուր եք ուզում մնաք։ Եվ վերջին հարցը, հունվարի 15-ին գումարվել է դաշնակցության ընդհանուր ժողովը։ Այս օրերին գոնե մի կուսակցություն եղավ, որի ղեկավարը, օրինակ երկիրն ու նկատի ունեմ, գիտակցելով ձախողման հարցում իր պատասխանատվությունը, հայտարարեց գոնե կուսակցական ղեկավարումից հեռանալու մասին։ Ինձ ման կարծեմ Ռաֆի Հովանիսյաններ էր ասել, որ սա վերջի ընտրություններն են։ Ահա, բայց հետո այնուամենայնիվ մասնակցեց, չէ, ինքը հարցը հետևյալն էր։ Կարծում եք, արդյոք, որ այն ձայները, որոնք կողքից են հնչում, որ ճգնաժամը հաղթահարելու համար դաշնակցությունում անհրաժեշտ է դեմքերի փոփոխություն եւ ի վերջո խորհրդարանում ներկայացված չլինելը, որ ակնհայտորեն ձեր քաղաքականության վրա պիտի որ ազդեցություն լինի, պատասխան կստանան այս ընդհանուր ժողովը։ Իրաբերություն այլ կուսակցությունների կամ շատ այլ կուսակցությունների մեր կուսակցական որոշումները ծնվում են հենց ժողովների ժամանակ, այսինքն այնպես չի, որ ինչ-որ մարդիկ նեղ միջավայրում հավաքվում քննարկում են, հետո ժողով են կազմակերպում, բոլորին հրավիրում են, քվեարկություն են գնում, սա միաձայն քննարկում են։ Կնկլինի կուսակցության ժողով, ուրեմն ընդհանուր ժողովը, կքննարկվեն հարցերը եւ ժողովը կարասնի որոշում։ Այսօր որևէ մեկը չի կարող ասել, թե ինչ որոշում կկայացվի, հենց թեկուզ այն պատճառով, որ որոշումները կայացում են ժողովի մեջ։ Իհարկե կգնահատական կտրվի քաղաքականությունը, գնահատական կտրվի վերջի, ուրեմն, արված քայլերին եւ ժողովը կհանգի որոշման։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ առաջին դեմքից հաղորդաշարի հյուրը գյուղատնտեսության նախկին նախարար, Շիրակի նախկին մարզպետ Արթուր Խաչատրյանն էր, որը արտահերթ խորհրդանական ընտրություններում դաշնակցության համամասնական ցուցակի 3-րդ համարն էր։